Բարև ձեզ, կոմիտաս եմ դրել, որտեղ ես այսօրվա հունվարի 28-ը բարևներ ձեզ, այսօրվա հունվարի 28-ը Եռաբլուրի նոր Եռաբլուրին Նոր Հայաստան, նոր Եռաբլուր, հա, երևի այդպես ասենք։ Նրանց, ովքեր գնացին եւ իրապես կռվեցին հանուն հայրենիքի եւ ումոնցից որ պետք է օրինակ վերցնեն շատ քաղաքական գործիչներ հանուն հայրենիքի։ Իջնեք ձեր վերամբարձ նոտաներից, որովհետեւ վերամբարձ չգիտեմ էգոների, չգիտեմ թամբերից, սանձերից, չգիտեմ որտեղից։ Իջնեք այնտեղ, ուր իրենց ծնողները խոնարհվում են, ծնկաչոք են լինում իրենց շիրիմների վրա։ Գարունը ձուն է արել։ Ձեր դանդաղել եկող գարունը ձուն է անելու։ Ինձ համար կոմիտասը ամենամիաբանող, ամենաուսուցանող, ամենախորը, ամենահոգևոր, ամենահայկական, ամենատիեզերական, ամենաիրական շունչն է, որի առջև բոլորը պետք է խնկարկեն, բոլոր նրանք ովքեր հավակնում են, որ ոչ առանց իրենց մասնակցության այս ստեղծված իրավիճակից կարող են դուրս բերել։ Խոնարհման կարոտ ենք մնացել, իրական խոնարհման։ Այսօր մեր իրական բանակի օրն է, նրանց, ովքեր գնացին նույնիսկ երբ իրենց արդեն դավաճանել էին։ Մյուս երևույթները կփորձեմ անդրադառնալ, ինձ վաղուց տհաճ է դարձել հայաստանյան ներքաղաքականին անդրադառնալու գործընթացը, որը ստիպված պետք է անեմ։ Եզակի հիասթափեցնող ուժ ունի, շատ բաներ եմ կարդալու ընթացքում, ում ձանձրալի կթվա կարող եք չդիտել, ում համար լայվերը երկար են կամ չգիտեմ ինչ են, լայվը չի երկար, Թավշյա իշխանության վակխանալյանն երկար, ինչքան Թավշյա կյանքը երկար է, այնքան կարճ էր մեր զինվորների կյանքը։ Իմ սկզբնակետը միշտ բոլոր առհասարակ լայվ անելը սկսել է։ Ինձ համար այս զուլումը սկսել է ոչ թե սեպտեմբեր 27-ին, ինձ համար ինքը զուլում է եղել 2018-ի մայիսից։ Ես անիծում եմ, ուշադիր լսեք, այդ փողոց փակածներից ոչ են մարդիկ, որոնք իսկապես օխլոս են։ Եվ ում վրա դուք շատ հարմար ձևով այսօր սլակներ եք ուղում, ասում եք ինքը ժեխա, չունի հայրենասիրության զգացողություն, չգիտի ով է ճիշտ առաջնորդ։ Ես անիծում նզովում եմ այն բոլոր դեմոսի ներկայացուցիչներին, ովքեր քաղաքական նկրտումներով 2018-ին սատարեցին կոկոլին, դուք ինքներդ ձեզ լավ գիտեք, ովքեր այսօր տարատեսակ չակերտավոր
օբյեկտիվ ճակերտավոր հարցումներ են կազմակերպում, ճակերտավոր անկախ Telegram ալիքներում, որպեսզի ճակերտավոր իրապես արտացոլեն քաղաքական դաշտը Հայաստանում։ Ես նզովում եմ ձեզ, ես միշտ Իվանունից եմ խոսում, ես ձեր նման տենց, ինչ ասեմ, այդ որ դուք տենց տերեր եք ման գալիս սոված շների պես, այդ նույն հոգեբանությամբ, իմանալով ինչ է պետական համակարգը, իմանալով գեոքաղաքական զարգացումները տարածաշրջանում, դուք ձեր կաստայով, վերինարտիցորեն կաստայով, միացակ 2018-ի մայիսին։ Դուք քորերի քորն եք, ձեր տեսողությունը դեպի ներս է աշխատում, ձեր աչքերը դուրսը շրջապատը աշխարհը չեն ուզում տեսնել, ձեր աչքերը նայում են դեպի ներս ձեր ստամոքսի ուղղությամբ, և այն աթոռի որակյալ, այսպես չափանիշների ուղղությամբ, որին ցանկանում եք նստեցնել ձեր առաջին չակրաները։ Իրենք միշտ պետք է պաշտոնավարեն շատ փափուկ կաշվե բազկաթոռներին հենված։ Այդպիսի մի աթոռը, երևի ունի Գասպարյանի տակ, ու են մնացած եթիմների տակ, ովքեր ասում են, այսօր ինչ որ խոսք հունվար 28-ի կապակցությամբ։ Ես իմ անունից, ես ձեզ նզովում եմ, դուք ամենավոչլոտ, ամենակեղտոտ, որտև ձեր հոգին է կեղտոտ։ Մարդիկ, ովքեր չեն գիտակցում քաղաքական ռազմական գործընթացները, իրապես կատարում են միամիտ հայի, միամիտ սխալը, էմոցիոնալ, այսպես նվիրվելով ինչ-որ մի տենց դրսից բերած ինչ-որ մի իդեալոգիա, իրանց ներելի է, ձեզ ներելի չի, հասկանում եք, ձեզ ներելի չի ուղիղ այնքան, որքան ներելի չի, ամբողջ էրատոյական դասակին ու իրանց տեր Լևոնին, ներելու չեք դուք, դուք նզովված եք, այս խաղերը, ինտրիգները, որոնք դուք բարի բուն իմաստով, բարում եք երաբլրի թարմ շիրիմների վրա, մատները տնգելով ուրիշների վրա, ուրիշը ձեր կարծիքով պետք է գնա քավարան, քանի որ դուք քաջություն չունեք, ձեր մեջ ընդունելու, որ քաղքենիական, կեղծ, ինչ տպայտանքների համար դուք 2018-ին իրականացրեցիք ամենա ողբերգականը, որ կարելի էր իրականացնել, և դա իրականացրեցիք զուտ իշխանության գալու համար։ Ոչ թե որ հաստ չունեիք, սոված եք, չգիտեմ ինչ եք, դուք պրոստը պատեհապաշտ, աչքերով դեպի ներս դեպի ձեր ստամոքս նայող կերպարներ եք։ Սա է եղել իմ սկզբնական կետը։ Բոլոր նրանք, ովքեր 2018-ին մասնակցել են, հատկապես Դեմոսը, այն ամեն ինչ կատարվում է այսօրվա Հայաստանում, դա ձեր ստեղծագործությունն է։ Եվ ես երբեք չեմ սատարի, այսինքն դուք այդպես մի կտավ եք սկսել, որտեղ մեկը մյուսի հետևից դուրս են գալիս, մեկը մյուսից ավելի դիվահար եղած կերպարներ։ Եվ դուք հրաժարվում եք այդ կտավը ճղեք կտրտեք ռադանեք։ Դուք շարունակում եք իր վրա նորից նկարել։ Ձեր արևին դուք տենց չորնի կվադրատ եք ստեղծում, նոր գլուխ գործոց։ Այդ նորությունը նույնքան նոր կարող է լինել, որքան ձեր մեջ քաղաքենիությունը, որը 2018-ին դա արեց։ Եվ հիմա կրկին շարունակում է սլակները ուղղել մյուս կողմի, ես ձեզ եմ դիմում։ Նրանց, ովքեր հովանավորում են այն ալիքները, ովքեր դնում են այդպիսի հարցումներ, թքեմ ես ձեր երեսին ու ձեր ամեն մեկ հատիկ ղուրուշը, որ շինած եք,
հայ արյան վրան եւ այդ դրամով հիմա քաղաքական ինտրիգներ գշինակ գոր ցկել եմ ատաման խորոշին մեջտեղին վրան ասանք դուք մեծապատիվ մուրացկաներ չէ դուք անպատիվ մուրացկաններ եք դուք հայվան եք ու դուք չեք կարողանալու ընդունեք ձեր մեղքի բաժինը նույնքան որքանով այս թրքաբրիտանական եղկելի արարածը չի ընդունում, որովհետև չկա այդ համակարգի մեջ սեփական մեղքը ընդունելու ինստիտուտ չկա դրանից ոչ թուրքը, ոչ Բրիտանիան իրենց գաղութարարայնության, իրենց այսպես վատխանալյաների, իրենց ցեղասպանությունների համար ներողություն խնդրած չկա իրենց զավակներն են սրանք դուք եք իրենց իշխանության բերել Դες դուր չեր գալիս նժդեյան գաղափարախոսությունը կամ որ մեկ այլ ուժ կարողացել էր դիվանագիտական ճիշտ դիվիդենդներ ձեռք բերել Դες դուր չեր գալիս Աստված մի արասցե եթե միասնականանալու փոխարեն շարունակվի այս մարիոնետների թատրոնը որտեվ այսօր հունվարի 28 էր եւ այդ թատրոնը շարունակվում էր Նույն կերպ ինչպես շարունակվեց հունվար 11-ի ստորագրության ժամանակ, նույն կերպ ինչպես դեկտեմբերի 31-ին դավաճան ստահակը հայտնվեց էկրաններին, երբ որ ընտանիքներ ամբողջ ընտանիքներ, ամբողջ տոհմեր, նոր տարի անգամ չէին տոնում։ Նոյեմբերի 10-ը հանդուրժած կերպարներ եք դուք։ Իբրև թե սառը հաշվարկներով։ Բա հայրենիքը սառը հաշվարկ է? Really? Այսօրվա հունվարի 28-ը ես չեմ պատկերացնում, այսօրվա այդ Օնիկ Գասպարյան, որ դու ես գալիս ասում ես թշնամին դարպասից դուրս, really? Թշնամին այսօր եռաբլուր ամտել կյանք զուգշի իպետ Թշնամին մտել է եռաբլուր այն զինվորների շիրիմն ապղծում որին դու պետք է հայրություն աներ հիշում ես են թռած անասուն Տոնոյանը երկու անասունով իրանց պետք է տիրություն անեք լավ բառեր ես ուզում Քաղաքակրթությունից թելադրություններ այսպես տվողներ որպես զադաչա, ես չեմ ընդունում, իմը շարադրությունը, կոմիտասի գարունաձունը արել, կռունկ, անտունի, այ իրեն ձվոքով ստեղծված շարադրությունը, ձեր թելադրությունները ձեր կնանոնց տվեք, եղաբարա։ Դուք ես եղացի չապը չեք հասկանում, ես կատաստրոֆան։ Ինչ թշնամին դարպասի մոտը, թշնամին հայկական անձնագրերով Երևանում ման է գալիս, կյանք։ Մերնեմ ես քո հրաժարական տալու համար չափազանց թույլ Պարկինսոնյան դողերոցկով տարապող թաթերին, որ այնքան չկային, որ մի հատ բփրեջի բռնեին ու մի հատ բունկերից հանեին դուշ շպրտեին։ Ու ով էլ որ թողել է, որ մենք հունվարի 28-ին այս ամեն ինչը կարդանք, հարամ ըլնի, այն հացը, որ դուք շարունակում եք ուտել։ Ուր է ձեր կոնսենսուսը։ Կոնսենսուսը նպատակ ունի, թե ոչ։ Որն է այդ նպատակը։ Որն է այդ կոնսենսուսի նպատակը։ Հոկտեմբերի 28-ին ցույց, այն մյուսը ասում է ես փետրվարի 18-ի ցույց։ Երկու դեպքում եք մեղադրում եք ժողովրդին։ Երեխեք, միանալու մասին մտածել եք դուք։ Դուք ընդունակ եք զիջումների գնալ հանուն հայրենիքի։ Կա դրանից ձեր մեջ։ Շատ ակնհայտ է, երբ որ մենք դիտում ենք ձեզ, մենք տեսնում ենք, որ չկա։ Հարցումներ, ես դեմ եմ ընտրություններին,
Եվ որևէ ուժ, որ դուրս եկավ ասեց, ես հավասարության նշան եմ դնում իմ ու կապիտուլյացիա ստորագրածի միջև, ես չկամ այդտեղ, ու դուք իմ համար չկաք։ Ես նստած մտածում եմ ոչ միայն ես, ամբողջ նամականից քաղաքացիներ են, որ ասում են ան, ես 6 անգամ գնացել եմ, մենք պատրաստ ենք, մտնենք, այս անենք, այն անենք, մեզ ասում են գնացեք տուն։ Ուզում եմ հասկանամ, արաբական ասվածված կա, ասում եմ իմացիր որտեղից է քամին փչում, այս սկվազնյակը որտեղից է, սխալ դուռ մի փակի, ման արի այդ դուռը։ Ինձ քիչ է, երբ որական ջահաճո բաներ են ասում։ Գործողություն եմ ուզում տեսնեմ ու ոչ միայն ես։ Գոնե իմ լսարանից եկած նամակների հեղինակները եւ ես այդպես եմ կարծում։ Ամեն մեկը թողի իր կուսակցության, իր չգիտեմ ինչի անունից խոսի։ Երբ որ դուք մարդկանց հավաքում եք, ասում եք փրկության կոմիտե, ժամանակավոր կառավարություն, որը եւ հանձնկառնի երկիրը ոտքի հանելու գործընթացին զուգահեռ, պաշտպանությունը ամրապնդելու գործընթացին զուգահեռ, ձեռնամուխ լինել ինչ նախընտրական որոշակի պատրաստությունների եւ մարդիկ դուրս են գալիս վստահում են ու դուք սկսում եք կատվի մկան խաղը տուն եք ուղարկում ու իրենց մի մեղադրեք։ Ինքը ուրիշ բանի համար է դուրս եկել, դու ուրիշ բան ես իրան մտքիդ հետևում, ուրիշ բան ես պահում։ Ինչի՞։ Նախընտրական կոչվածը հետ պատերազմյան Հայաստանում նշանակում է պարակտական գործընթացներ, նշանակում է պարակչականություն։ Թուրքը զորավարժություններ է նախապատրաստում։ Թուրքը ձեռքը ծալած չի նստում, տարածաշրջանը 6 ամսվա ընթացքում կողմնորոշվելու է, ինչպիսի գործողությունների օրակարգով է առաջ շարժվելու։ Բացի բաց լայնամասշտաբ ռազմական գործողություններ կամ գունավոր հեղափոխության գործընթացներ։ Երկու դեպքում մասսայական տարածաշրջանային քաոս է։ Այսինքն նման քաոսի պայմաններում մասնակցել այդ ընդհանուր քաոսային վաքխանալիային 3 միլիոնանոց ազգի արդեն իսկ անորոշացած սահմանների պայմաններում, սուվերենության կատարյալ անկման պայմաններում նշանակում է ինքնակործանում։ Դա է նշանակում։ Թերագնահատել այն, որ այս թավշյա քաոսը մեր գլխին բերած բրիտանա-թուրքական, ամերիկա-իսրայելյան եւ դա կոնսպիրոլոգիա չի, դա գեոքաղաքական իրողություն է։ Որը միրես չէ, ավելի 2018-ի մայիսին արհամարել եք, արհամարելով բերել հասցրել եք անհասկանալի բանակցությունների, արհամարելով բերել հասցրել եք Դավուշյան դեպքերի, արհամարելով բերել հասցրել եք սեպտեմբեր 27-ի, նոյեմբեր 9-ի, հունվար 11-ի, ու սենց որ գնա բնականաբար Ղարաբաղի ժպտացող կապիկ ֆեյսբուքյան անասունի խոստումով գնալով ավելի ցավոտ է դառնալու ու Սյունիք էլ են կորցնելու մնացածը։ Այսինքն այդքան էլ ձեզ չի հարցնում, այդ դեպի անդունդը գլորվող ավալանշը դուք համաձայն եք իր հետ կամ ոչ։ Սպասել, որպեսի ավալանշը գա, ամբողջովին ծածկի Հայաստան, Արցախ, որպես այդպիսին, բոլորը հեղձվեն, խեղդվեն, հետո գան փոքրիկ փրկարարական ջոկատով սկսել ձեռքով փորել այդ ձյունը դուրս անել, որ տեսնեն տակը ով մնաց ողջ, ալա 18-20, թիվ 15, 18-20, այդ չի նշանակում երկրի փրկություն։ Մենք պետք է այդ տարածաշրջանային քաոսից մեկ կողմ քաշվենք, մենք պետք է մի կողմ գնանք, եւ քանի որ փոքր ենք, մյուս ազգերի պես մեծ չենք, մյուսը որ ընկավ պետք է քաշի, մեզ ավելի դյուրին կլինի դուրս գալ այդ ավալանշի հոսքից։ Դրա համար հարկավոր է քաղաքական կամք հանուն հայրենիքի միասնականություն ստեղծելու համար, որտեղ կան երկու կողմ, թերքահաճո բրիտանական, թուրքական, ամերիկյան, իսրայելյան, բոլոր ռեսուրսները իրենց տնօրինության տակ ունեցող ուժեր, որոնք իրականացնում են այդ ամեն ինչը, եւ կան հայեր։ Որոշեք, հայ ենք, թուրք ենք, մի իմանանք էլի։ Ես օրինակ ցանկացած բան, որ այդ
յուղած բրիտանական մեթոդաբանության մեքենային խրախուսումը, լեգիտիմացնում է, ես չեմ աջակցում։ Փրկության կոմիտե, վարկյան առաջ, բոլոր հանրահավաքները միասին, անկախ նրանից ով է կազմակերպում, բոլորի թիմերը, մեկ մարդու պես, առանց այսինչին այնինչին քլնգելու, մարդը իրանց փայ մեղքը բացի բաց ընդունելով, ես կատարյալ սցենարն եմ ասում, ես գիտեմ, որ հիմա որ ասում են, դե լավ, ան ով է, էդ էլ է ինձի կատար կստացի։ Կոնսենսուս նշանակում է մենք միասնական մեկ նպատակ ունենք, միասնական, միասին, առանց քաղաքական շահարկումների, առանց իմ պապան քո պապայից ուժեղ է, իմ պապան չգիտեմ ինչ, տեսանք, սաղ պապաների ուժը, տեսել ենք, գերաբլուրն է, ձեր սաղ պապաների միացյալ ուժը, ձեր սաղ կոնսենսուսի, հիմնական վիզիտնայ կարտոչկան, այդ գերաբլուրն է, վերը կոկոլինը չի է, Արմինե ջան, մենակ ԱՄՆ չի, ԱՄՆ, Բրիտանիա, Ֆրանսիա, բոլորը, իրենք բոլորը այնտեղ ներկայություն պետք է ապահովեն, որտեվ ամեն ինչ Իրանի շուրջ եփվում է։ Ես այդպես Telegram-ի ալիքը դրել եմ, որտեվ այնտեղ եթե կարդաք նորությունները կհասկանաք ինչպիսի ուղղությամբ է գնում։ Ես դրա համար եմ ասում, որ այս 6 ամիսները, եթե ոչ ավելի քիչ, լինելու է ռազմավարության վերջնական որոշման ամիս, այսինքն իրենք ամբողջը վերանայելու են ու իրականացնեն ինչ-որ մի գործունեություն։ Ինչի պատճառով էլ, քանի որ ես գիտեմ էլ մեքենան ինչպիսի հզորությամբ աշխատում, ինչ ծրագրերով։ Նիկոլիզմը, ոչ թե Նիկոլը անձամբ, նիկոլիզմը, որ այդ բրիտանա-թուրքական ներդրումն է, 1000 միլիոն հատ գեոքաղաքական լայվ եմ արել, որը այդ սաղ բացատրում է, դուք ձեզ աչքերով տեսել եք, ոնց է այդ ամեն ինչը իրականանում, որտեվ այդպես եթե ճիշտ կողմնորոշում ենք ինֆորմացիոն դարում, մենք կարող ենք ճիշտ գնահատել ինչպիսի իրադարձություններ տեղի կունենան։ Նա ոչ միայն ադմինիստրատիվ ռեսուրս է ուզում օգտագործել նախընտրականի համար, հիշեք, որ դա եղել է Բրիտանիայի կամակատար Արմեն Սարգսյանի նախաձեռնությունը, բանից հետո, երբ որ դուք թողեցիք իրանք նոյեմբերի 10-ից հետո շնչեն, արտաշնչեն, ֆրֆրան, խոսան, այսօր մենք տնանք իրանց անասուն ռոժերը, անասնագույնական ռոժերը։ Իրենք հանդիպումներ էին անցկացնում Բրիտանիայի և ԱՄՆ դեսպանների հետ։ Մնացած դեսպանները, այդ գիտեք, վասալային են, այդքան է կարևոր չեն, բայց այ Բրիտանիայի և ԱՄՆ-ի։ Դա կոչվում է soft power, փափուկ ուժի կիրառմամբ, այն նույն ձևի ոնց որ ձեր քթի տակից են, որ դուք մտածում եք դուք եք գալու դառնա կինոյի տղա, բայց այդ անասուն լակոտը եկավ ու սաղիտ է խափեց, ու այդ իր ախելքի հմտությունը չի եղել։ Այդ կոչվում է բրիտանա-թուրքական սիրուն նատոյական տանդեմ, որտեղ իրանք շատ ավելի մեծ պլաններ ունեն։ Ի տարբերություն ձեզ, իրանք վիզ դրած ուզում են Չինաստանի, Ռուսաստանի մաման այն բանից անեն։ Ես անընդհատ ուզում եմ ձեր մեջ փնտրեմ, հասկանամ դուք ուզում եք Արևմտյան Հայաստան, Արցախ բան, թե չեք ուզում, որտեղ ամեն ազգ իր ռազմավարության մեջ պետք է ունենա իր մաքսիմը։ Դեպի այդ ուղղությունը պետք է ինքը շարժ կատարի։ Դեպի իր անկախության հռչակագիր, դեպի սահմանադրությամբ սահմանված սկզբունքներ եւ այլն։ Դա կոչվում է soft power, որը դուք այտենց Պուտինը այտենց խասյաթ ունի soft power-ը այտենց բան անելու, արևմուտքի, այտենց իգնորիրովետ անելու բանեսյանեյան, այնտեղ իգնորի հարց չկա։ Դա ծայրահեղ չկուն տեխնոլոգիաների կիրառական գործարկումը շատ ավելի էժան եւ ավելի շատ, ավելի քիչ էներգատար մեթոդներով փորձված 1000 միլիոնատ ազգերի վրա։ Փորձված է այս ամեն ինչը։ Այս ամբողջ սիմվոլիկան մեզ պղծելու, անցած տարի հունվարի 28-ը պղծել էր կոկոլիկը, ոնց որ պղծել էր Շուշվա ազատագրման օրը, ոնց որ պղծել էր մայիսի 9-ը, պղծել էր ապրիլի 24-ը, սեպտեմբերի 21-ը, մայիսի 28-ը։ Soft power, փափուկ ուժ օգտագործում է այդ մեթոդներով։ Իրենք երբ որ ինքը, սատանան երբ որ խոսում է անապատում հայտնված Հիսուսի հետ, ինչ է ասում, ասենք ես տենց էլի ձեզ ներկայացնեմ, ասենք ասում եմ, արի քեզ տանեմ նախընտրականով, դառնաս թագավոր, այս թագավորությունը քոնը կլինի, այդ սաղը տեսարանն էլ բացում է իր առջև, ինքը ինչպիսի չգիտեմ ինչ ա լինելու եւ այլն, է դրան ոչ պետք է ասել, չէ՞։ Որտեվ նա գիտի ինչ անում։
Նա գիտի այդ տեխնոլոգիաները ոնց է փորձարկում, դա մենակ ադմինիստրատիվ ռեսուրս չի։ Դրանց միայն ազգային միասնականությունը, որ ինչ որ ազդակներ է հնչեցնում աշխարհին, ասելով ես այս պարտությունը չեմ ընդունում։ Ներսում բաժանվել ենք ամենաաններելի ձևով եւ չկա այդ պիրամիդալ վերևից ներքև որոշ խմբերում, որոշ ուժերում, իրանք իրենց լավ են ճանաչում, դրա համար անուն չտան, որտեղ հենց անունը տալիս են, այտենց մանավանդ որ կնանիքի առումով իրանք այտենց գեր, в общем, անմիջապես, այսինքն ուղղահայաց հրաման պետք է տրվի, որ այս կամ այն ուղղությամբ սոցցանցերում պարակչական եզություններով իրանք թմերը չզբաղվեն։ Նույնիսկ այն թմերը, ում թվում է, որ իրանք թիմ են, բայց իրանք մասին ասում են, որ իրանք թիմ չեն, whatever։ Կան կուսակցություններ, ում մոտ դա ստացվում է։ Վերևից գնում է հրահանգ, ձեզ սենց կպահեք, սենց կխոսեք, որտեղ ազգը չպետք է պառակտվի։ Տյոտերը չեն գա, տյոտերը ոչ է տյոտ են, չասեմ ինչ են։ Չի կարելի նման պայմաններում մենք հիմա նստած խոսենք այս քաղաքական ուժը այն մեկի դեմ, այն ինչ, դա մեզ պարակտում է, այսինքն դա համալրում է այն քաոսը, որը տիրում է ամբողջ տարածաշրջանում։ Այդ քաոսը մեզնից մեծ է, այդ քաոսի մեջ հսկայական միջոցներ են ներդրված, այդ քաոսը ոչ մեկի համար երաշխիք չունի։ Ոչ մի երաշխավորված ապագայի տեսլական այդ քաոսը չի տալիս ոչ Իրանին, ոչ Թուրքիային, ոչ Ռուսաստանի Դաշնությանը, ոչ մեկի։ Եվ մեր սահմանադրությունը չի ասում, որ դավաճան անասունին պետք է թողնել աթոռին ու իր հետ այտենց զբաղվել, էլի, գնալ իր խաղի կանոններով։ Ինքը խաղում է, սա իր համար խաղ է։ Ինչի եւ իր աննամուսության գերագույն ճիշտն է, ասել որ տենց ինքը կարող արժանապատվություն ունենա, չգիտեմ հեռանա, it's so funny, այնքան հետաքրքիր է դա հնչում։ Ոչ մի ազգ նման դավաճանի չի հանդուրժում։ Այդ առումով լավն է ասեմ, այսօրվա հայահավաքը շատ ավելի լավն էր, բայց բոլորը պետք է մասնակցեին։ Իրանք թաքուն նայում են լայվը, իրանք մարդիկ ժուչոկներ ունեն իմ պատին, ովքեր սկրինշոթներ են անում, իրանք 3 տարի է, սկրինշոթներով են ապրում, իրանք տեսնում են ով ում պոստի տակ ինչա լայք արել, ինչ կոմենտ ա գրել, այդ կոմենտին ով ոնց ա պատասխանել, այդ կոմենտը ով ա լայքել, դիսլայքել, իրանք կարևոր տենց խնդիրներ ունեն երեխեք։ Կորսված Արցախը չի իրանց խնդիրը, իրանց խնդիրը գեներալիտետի գլխատված լինելը չի, արցախցի անտունները չեն, այտենց, իրանց համար ավելի կարևոր հարց կա, իրանք 2018-ին Սերժ են մերժել, իրանք շարունակում են մերժել Սերժ, իրանք այդ մնացածը չեն տեսնում։ Ու ես իրանց այդ գործ չունեմ, գնացեք ում իշ գրողի ջանդամ ուզում եք մերժեք։ Բայց մի ֆրացեք ու մի ասեք ժողովուրդը սենց է, ժողովուրդը նենց է, այն ինչը նենց է, դուք ձեզնից խոսացեք, դուք ձեր մասին պատմեք։ Ես սենց կարմիր լույսը վառվում է, ու իրանց մոտ այդպես թայֆաբազ վիճակ է, ես թայֆաբազություն չունեմ, իսկ անձապաշտությունից զզվում եմ առհասարակ։ Քաղաքականությունը անձի պաշտամունքի մրցանակաբաշխություն չի։ Ու ճիշտ առաջնորդները ամենաշատ պատլիզվացը եղողներին պետք է հանեն ռադանեն կամ հերու պահեն։ Երբ որ մենք օբյեկտիվ իրականության վերաբերյալ մեր ընկալումները չենք կարողանում ներկայացնել ինչ-որ առաջնորդի, որտեղից սենց բան, Վանեցյանից ինչ լուրցավը տանեմ, իրանց կուսակցությունը ինչ-որ ակցիաների բաների մասնակցում է։ Մեզ պետք է, որ իրանք բոլորը միաբանված լինեն այդ ցույցերին։ Բոլորը ու ոչ թե միկրոֆոններ իրարից խլեն, որտեվ իրանք հենց սկսեցին գնալ Արմեն Սարգսյան, Կոկոլ Փաշինյան, չգիտեմ ինչ, էսկոմ ենկոմ, գնացի ասեմ Ռադոց Քաշեսյան են այս վիճակների մեջ, պետք չի բանակցել։ Կապիտուլյանտ կողմի հետ չի կարելի բանակցել պրինցիպե։
Իրանց չի կարելի բանի տեղ դնել, իրանց պետք չի պատասխանել, իրանց պետք չի, չգիտեմ ինչ անել։ Այդ բաները պետք է մի տարի առաջ անել, երբ որ տենց հատ իրանց բոլոր հայտարարություններին, գոնե ես իմ էջում լայվերը անում, գրում էի, անդրադառնում էի լիքը մարդիկ, անցած տարի այսօրը հունվարի 28-ով Կոկոլիկը բռնել էր տվել Կոնստանտին Ինտերնակալյան, Նարեկին Մալյան, Արթուրին Դանիելյան, այսինքն այդ մարդիկ խոսում էին, այն ժամանակ բոլորը պետք է խոսեին, այն ժամանակ դեռևս այդ ուժերը, հատկապես իրեք կուսակցությունները զբաղված են խորհրդատվական ծառայություններ իրականացնելով Կոկոլենց համար։ Իրանց համար մենք մաքսիմալիստ ենք իբր թե։ Հիմա ընկել ենք էլի նույն վիճակի մեջ, այսինքն հիմա պատերազմանց կես, որ ամեն ինչ հանձնվում է, ստորագրվում է, լեգիտիմացվում է, իրանք դեռևս գալիս են ու ինչ որ ասես they have the audacity, էլի հələ մի հատ տեղ ունեն, հելնում գալի ասում են, տիպը իրանք քաղաքակիրթ են, իրանք չգիտեմ ինչ էսյանեյան, մենք ինչ-որ տենց էքստրիմի բան ենք անում։ Այսինքն չեմ հասկանում, դուք քաղաքական ռազմավարություն առհասարակ մշակում եք, հիմնված քաղաքական իրողությունների վրա, թե ինչ-որ տենց wishful thinking-ա։ Այսինքն այդ օրը ինչ-որ մի մանևրելու տեղ կարող է բռնցնեք, հիմնական նպատակը ինչ-որ աթոռ կպցնելն է, ու դուք այդ ձևով էլ այդ օրը անցկացնում եք։ Այսինքն երևում է, որ երկարաժամկետ ռազմավարություն չկա։ Կոնսենսուսը ենթադրում է բոլորի կողմից նպատակային նշաձողերի հաստատում, հռչակումը այն դեպքում, երբ որ կապիտուլյանտ ուժը չի լքում աթոռը, իրեն զուգահեռ պետք է ստեղծվի կառավարական մարմին։ Մենք պետք է կարողանանք զտել, թե ով է այդ փրկության հանձնաժողովի ղեկավարը, ինչպիսին է իր օրակարգը, ովքեր են իր թիմը եւ ինչով են իրենք զբաղվում։ Մենք սա պետք է տեսնենք։ Եվ պետք է լինեն այնպիսի ցնցումներ, որոնք անմիջապես ուղարկում են հստակ ազդակներ ամբողջ աշխարհին, որ հայը չի ընդունում այս պարտությունը։ Հայը չի ընդունում, որ իր գերիներին առանց նախապայմանների չեն վերադարձնում։ Ինչ չեն վերադարձնում, ինչ իրավունքով։ Ինչի է դեռ Տիգրան Ավինյանը աչոք հավաքում Մուրադովի կատարած աշխատանքի համար։ Ով ես դու։ Այ եթիմ, այ Օգանովսկու սպիտակ կոշիկները կրկնօրինակող անտրաշ կապիկ, այ զռնամը պլանքես չիր չորացնող եթիմ հայվան։ Մաքսիմալ ձևով եմ խոսում 17 քաղաքակիրթեր։ Չի կարելի այսպես խոսալ ծիկուլիկը նեղանում, այս քաղաքակիրթ չի։ Որտեվ սրանով ես դնում եմ գիծ։ Դու թրքասեր երկիրը հողը Թուրքին վաճառած 7000 տղու գլուխ կերած 15000 տղու հաշմանդամ սարկած եթիմ ես, ոչ մի փորձ չունեցող։ Իսկ ես իմ երկրի ճիշտ քաղաքացին եմ, սահման կա։ Իմ եւ հանցագործի միջև սահման պետք է լինի։ Ես ու ինքը նույնը չենք, դա մանքը եթիմ է։ Իսկ ես մշեցի եմ։ Որին նախնիները բնազրկվել են, որտեվ իրապես եթիմներ են եղել։ Ասելով, որ իրեն քաղաքակիրթ են։ Թքել եմ ես այդպես քաղաքակրթության վրա, որ հող չի կարում պահի։ Հեշնակ որ դու գեղցի ես։ Գնալով գեղ է դառնում Հայաստանը։ Քաղաքակրթությունը հունարենով կոչվում է պոլիտիա։ Այսինքն քաղաքն է դառնում պետություն, չէ՞։ Քարարից դուրս ես գալի մանրից, որսորդությունից անցնում ես գյուղատնտեսական գործունեության, ստեղծում ես գյուղեր, հետո գյուղերը որպեսի պաշտպանվեն հրոսակներից պետք է կառուցեն ամրոց, ամրոցի ներսում պետք է լինի քաղաք, որտեղ մարդիկ հարձակումների ժամանակ կարողանան գնալ այնտեղ սպառվել, պաշարները այնտեղ ապահովված պահպանել, որտեղ պետք է իրենց գլխավորի գործից գիտակ էլիտան, բոլոր բնակավարներում որի թիվ մեկ գործը իրենց ֆիզիկական անվտանգությունը ապահովելն է, գնալով ամրոցը մեծանում, դառնում Արտաշես թագավորի դրած վիշապաքարերը որպես նշան հայոց սահմանների, ասորի պարսիկ, հռոմեացի, հույն բանով գալիս է սխալ ձևի հատում այդ գիծը, նետո աղեղը առնում տնգստնում է, այդ կոչվում է քաղաքակրթություն, կոչվում է պոլիտիա, դուք վերցրել եք պոլիտիա, Արցախ պետություն, Հայաստան պետություն, ամրոցով, սահմաններով, հաղթած Ապրիլյանով, հաղթած Ազատամարտով, Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, Ժնև պայմանավորվածություններով, ձեր քաղաքենի աննասունություններից ելնելով գնալով սարքում եք գեղ, ու ձեզ պահում եք գեղցու պես։ Հանկարծ հոգնեցիք
այդ ճամփին, ասեք չէ ախպեր, հերիք ամենք, սենց։ Ինչն է հերիք։ Դու պետք է տարածաշրջանի վրա ազդեցություն ունենաս, թե չէ։ Դա է քաղաքակրթությունը, ինձ քաղաքակրթության մասին հեքիաթ պատմողներ։ Ուր դուք գիրեք ինչ է քաղաքակրթությունը։ Մի հատ էտիմոլոգիայի մեջ խորացեք ու ձեր էտիմոլոգիան նայեք մի հատ։ Հենց ձեր կուսակցությունների էտիմոլոգիան, հատկապես նրանց, ովքեր երկունքի մեջ աշխարհ բերեցին կոկոլիկին։ Գնացի կանգնեք կոկոլի կողքը։ Սերժին ասեցիք ես քեզից լավ տղա եմ, խի ախպեր, երկուսդ էլ լավ տղա եղեք, հարց կա դրա մեջ։ Սաղիտ է հարգում ենք։ Բա մարդ կվերցնի այտենց բան կանի։ Ու մենք հիմա ազգի կորուստները, եռաբլուրը, զորաբարժություններ անող թուրքը, պատրաստվող զուլումը, որը թուրքը պատրաստում է, անթակույս ձևի մարդուսս թքած ունի, ինքսս Գյումրու վրա աշկը դրած ունի, Վարդենիսով, Սևանով, Սյունիքով, Մեղրիով աշկը վրան դրած գալիս է։ Ինձ ասում ես չէ Աննա ջան, հիմի դու դրա մասին մի մտածի, արի դու ընտրի, ում թմից ես ուզում խաղաս, Ֆուտբոլի վախտեք, թե, ժողովուրդն է գնդակն է, գոլ չմտավ գնդակն է մեղավոր, really։ Ես ասում եմ, դուք սաղըտ միացեք, ես մի դաշտում, դուք էլ մի դաշտում թուրքը, ժողովուրդն էլ ախպեր ջան, ջանդամ, գնդակ ըլնեմ, գնամ մտնեմ թշնամու, դարպասը մանման լացացնեմ, ըտե ես գամ, դուք միացեք, ես գամ, ընչ չեք միանում, 17 ջան, այսօրվա հանրահավաքը, հենց գնաց ու բրթեց այդ եթի մլիցեքի պալոսկեքը, Բայց անասուն կոչված դատախազի ես չեմ կարում, ես դավաճանների մասին չեմ կարում, ես չունեմ այդ, ես իսկական քաղաքակիրթ եմ, ես գեղցի չեմ, որ մարդասպանի մասին լավ բառերով արտահայտվեմ։ Ես հələ տեսել եմ այն Երևանը, որտեղ տղամարդիկ տղամարդավարի ամեն մի գեղցի վարկագից կոնկրետ պորտա տեղադրում էին։ Ձեր իմացած Երևանը ես չգիտեմ ինչ է հիմիկվանը։ Իմացած Երևանում Վազգեն Սարգսյանի պես տղեկ են եղել։ Շատ բախտավոր եմ, որ այդ Երևանն եմ տեսել, որտեղ քաղաքակրթության մասին իրենց արշինը չի եղել, թե տաքսի շոֆերին ինձ ինչ բան է ասեց։ Եղել է որն է ճիշտ էս կյանքի։ Ատե է պետք տենամ էլի ձեր դուխը, ձեր պահվածքը, ձեր եսիմ ինչը։ Գնացեք դատախազի առանձնատուն այդ շղթան մուսորների, դու մուսորներով կանգնած եթիմ անասունին վախում է իր աստվերից գնային մյուս եթիմ անասունին կանդալի հանին ռադը քաշի արա հունվարի 28-ով ձեր գործընկերների գլուխը կերած անասուն լակոտին չձերբակալող մի հատ ուրիշ եթիմ հայվանի մի հատ ուրիշ եթիմ հայվանի առանձնատուն գնացեք պաշտպանում եք ովից եք պաշտպանում արա մտնելու են ասեն Արթուր ջան Արթուր եք դրա անունը մտի թևս Քեզ տանեմ կոկոլիկի մոտ ձերբակալի կյանք, վախում ամենակով գնա, դուք օգնեք կամել, մերը չեք ուզում մտնեք էտ աննասուն, եթիմին հանեք տանեք, վախում ա։ Հիմա այդ վախը կոչվում է պարգևավճար։ Ինքդ զղտկված վերընկած այդ տանը, դուք դուսը կանգնած, Շուշիում ձեր գործընկերներին տարեն նացելնի, այն հերրատու աննասունը, կողել է մշակույթի պալած, սնարյադ եք է սաղին սպանել է, ու դուք կանգնել եք այդ եթիմությունը չդատապարտած չձերբակալած աննասունի պաշտպանում եք, ձեր մեջ քաղաքի տղա կա վաբշի արա, դուք ոնց եք հետո իրիկունը ձեր կնգաշկերի մեջ նայում հաց ուտում, արա Ձեզ դրել եք, ստե իրանք պրոտոկոլ են հիշել, ընդե պրոտոկոլ չեն հիշում, ընդե տարել են ոստիկաններին, իրենց ընկերներին, տարը գլուխը կոնկրետ մսաղացի մեջ դրեցն ծաղացել են, ընդե պրոտոկոլ չկա։ Հմի որ դնեն դատանեց եթիմներին, ստե պրոտոկոլ են հիշել, պետք է կանգնեն պաշտպանեն, տանգլ, բարբիների պես, աննասունների պես։ Հենց մի հատ սկսեց այդ շղթան տատանվել, սրազու լրահոսում, Օտարերկրյան օրություններից ես տեսա Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները ընդվզում են վարչապետին չձերբակալող դատախազի դեմ։ ԲՀԿ ջան, ու են ԼՀԿ-ից ովքեր տենց մի երկու հոգի կան, ասում են մենք անմեղ ենք մեր քյաչալն մեղավոր չգիտեմ էսյանեգեն։ Երեխեք, էդ է ինդիկատորը, թե դուք ինչքանով եք ընդդիմություն։ Երբ որ Ալիև, Էրդողան Չգիտեմ ինչ գրողոսով ջանդամ, ինչ ասես չի ասում ձեր հասցեին, երբ որ այլ երկրներ, թեկուզ մեզ գործընկեր երկրներ, մեր մասին այնպես են խոսում, կարծես իսկապես Վազգեն Սարգսյանը ասած որպի գլուխն է, մի ձեր տիրություն են փորձում անել, Իրանը իր չափով, Ռուսաստանը իր չափով, Ֆրանսիան իր չափով։
Նշանակում է մենք չկանք։ Նշանակում է այս ազգը լրիվ կոդրված, ջարդված ընկած է, ինքը ոչ մի նշան, կյանքի նշան չի տալիս։ Երբ որ ձեզ ասում ենք ավելի կտրուկ քայլ, այդ չի նշանակում, որ ձեր արածը, չգիտեմ, էսերեն էր անուն են կպցնում, այս կոմենկո, մենք ասում ենք ինքը արդյունավետ պետք է լինի։ Ինչի եք նեղանում։ Ինչի իրար հետ ընդհանուր հայտարարի կոնսենսուս, սենս, единая мысль։ Այդ ընդհանուր կետերը, որ բոլորդ իրար հետ ունենք, կոնսենսուս դա է նշանակում։ Նշանակում է մեկ նպատակ։ Նպատակը հանուն հայրենիքինն է։ Մի անգամից իրենք երբ որ հրեցին այդ շղթան, երբ որ հրեցին, այդ եկավ մի անգամից ռիայով, չգիտեմ ընդեղ Al Jazeera-ով, բանով, այդ երևաց, այստեղ լսվեց։ Ու ոչ թե պետքա լինի, հիմա անցավ 2 ամիս, երեք Ռոբերտ Քոչյանի ինտերվյուից ինչ որ կտորներ մի րոպե մանիկիրուս լակը չեմ փակես, կչորանա, sorry, զգայուն մարդ եմ ես հարմում։ Երբ որ իր հարցազրույցից ինչ որ հատվածներ գնում է միջազգային մամուլ, այդտեղ է մի քիչ հավաքվում Էրդողանը, այդտեղ է մի քիչ հավաքվում Ալիևը, բայց ոչ ամբողջապես։ Նա նաև սկսում է մանևրել, դա քիչ է։ Այսինքն նախ պետք է այս աղբը բոլորի ուժերով, առանց ասելու էսի սրա ցույցն է, չի կարելի ասել, ինչի են իրանք առանձին ցույց կազմակերպում, չէ որ ես Փետրվանին չգիտեմ ինչ էի անում, ես սենց ստրատեգիա ունեմ։ Այս մյուսինը չի կարելի ասել, ես անում եմ ցույց առանց ոչ մի այս քաղաքական կուսակցությունների։ Յանում շատ ենք, մի հատ էլ մեկը մյուսից բացառում եք։ Բոլորս միասին այդ մի հայկական կողմ դաշտի մի կեսն եք, այն մի կեսը թուրքն է։ Այսինքն ձեր ամբողջ ռազմավարության հիմնական բանը տակտիկան պետք է մշակվի թուրքի հետ գնում ես դաշտում խաղալու, թուրքն է քո այդ անասուն թշնամին։ Նիկոլը թշնամի չի, նիկոլիզմը թշնամի է, նիկոլիզմը այսօր Հայաստանում քաղաքական խաղի տակտիկա է, որը թույլ է տալիս, որպեսի թուրքը գա մտնի Հայաստանի դարպասում գոլ խփի, օգտագործելով գնդակի տեղ հայ ժողովրդի լավագույն զավակներին, կտրի իրանց գլուխները։ Նիկոլիզմը դա է, դա ռազմավարություն է, անձ չի։ Դա այդ սենց սիրուն մշակած, այդ սորսա բրիտանական սիրուն փափուկ ուժի մեխանիզմներն են, որոնք ձեզ պարակտում են, սիրուն փաղաքշական առանձին հանդիպումներ են կազմակերպում, մեկը Արմեն Սարգսյանի հետ, մյուսը Նիկոլի հետ Ալենի բնակարանում, մյուսը Նիկոլի հետ ազգային ժողովի ինչ-որ մի կուլուարում, մեկը հանկարծ մտածում է օրվա մեջ 2 ժամով, դե մեղք կա, այս մակունցի իր համար աղջիկա, մտածում է դե օքեյ, Տիգրան Ավինյանը կարա մի քիչ չգիտեմ ինչ լինի, Արարատ Միրզոյանը, թուրքի գործակալ, կարա չգիտեմ ինչ լինի, չի կարող լինել, այդ հոծ գծի ջնջելը ձեր հայերիդ, հայամետներիդ և այս թուրքամետների միջև դուք իրավունք չունեք այդ գիծը ջնջեք, այդտեղ գիծը, որ ջնջում եք նշանակում է դուք գնացիք նիկոլիզմի տակտիկայով հայկական կիսադաշտում խաղալու, որի թելադրողը իրականում թշնամի թուրքն է, որը քո դարպասում ուզում է գոլ խփի։ Անգամ եթե ընտրությունների ճանապարհ ես վերցնում, ինքը չի կարող Հայաստանում այսօր ոչ մի գործընթաց չի կարող ունենալ զուտ ներքաղաքական բնույթ։ Ամեն ինչ արտաքին քաղաքականից է կախված։ Այդ խաղի թելադրանքը տրված է տարածաշրջանում, մեր իսկ թերությունների պատճառով տարածաշրջանը իր վերահսկողության տակ վերցրած թշնամու խաղով ինքն է թելադրում, ինքն է կառավարում։ Նստել սպասել, որ մի օր Բայդենը կարող է թուլացնի Էրդողանին, կգա Իրանի գլխին այս ինչը կջարդի, Ռուսաստանը այսպես կխառնի ու մենք հանկարծ հոп ու լավ ապրեցինք, չկա նման բան։ Նման բան չկա, մենք բոլոր այս սցենարները հաշվի առնելով մաքսիմալ պետք է ինքնակազմակերպվենք, ինքնապաշտպանվենք եւ առաջին հերթին հեռացնելով այս ուռուցքը ունենանք փրկության կոմիտեն։ Կոնսենսուսային ղեկավարի առաջնորդությամբ, որը անպատասխան չի թողնում եւ ոչ մի հայ ազգի վերաբերյալ հասցեագրում,
որևէ թշնամի կամ բարեկամ երկրի ղեկավարների կողմից բոլոր կալիբրերի մակարդակով նրանք պետք է հասկանան, որ այլևս գործ ունեն իրապես հայանպաստ քաղաքականություն տանող ոչ կապիտուլյանտ ներկայացուցիչների հետ, որոնք ֆորս մաժորային կարգով եկել են իրավիճակը ամբողջովին համակարգելու։ Իրանը պետք է տեսնի տնտեսական խթաններ առաջացնող այլ թիմ, այլ ոչ թե այս կերպարը, որի մասին ես կարդում եմ այսօր, որ սենց ուղակի էլի, սենց ես չգիտեմ ինչ ասեմ, հեսա բացեմ, ես դեր համար կարդամ։ Զարմանալի է, որ ծամեմ դնեմ ձեր ներքաղաքականը չի կարող լինել, այն ներքաղաքական հաշվարկները չեն կարող լինել այն սկզբնաղբյուրը, որի հիման վրա դուք մշակում եք ռազմավարություն։ Կարդում եմ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, ես անունը չեմ տալիս, ՀՀ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին, Մենյուդատ-ԵՄ-ին հունվարի 22-ից 26-ը գործուղել էր Իրան։ Էկոնոմիկայի նախարարի եւ նրա գլխավորած պատվիրակության այցի վերջին օրը իրանական կողմը նախատեսել էր, որ պատվիրակությունը պետք է այցելի կաթնամթերք արտադրող Միհան ընկերության գործարան, ծանոթանալու Իրանի կաթնամթերքի արդյունաբերության ոլորտի հսկաներից մեկի հնարավորություններին։ Սակայն այցը չի կայացել։ 168-ի իրանական հավաստի աղբյուրների փոխանցմամբ պատճառը եղել է այն, որ նախորդ գիշերը նախարար Քերոբյանը, պատվիրակության մյուս անդամները մասնակցել են մի խրախճանք գինարբուքի, արդյունքում առավոտյան նախարարը գտնվել է ոչ սթափ, ավելի ճիշտ ալկոհոլային թունավորման վիճակում։ Միհան ընկերության տնօրինությունը մեկ ժամ սպասել է հայկական պատվիրակության ժամանմանը, որից հետո Իրանի արտգործ նախարարությունից նրանց տեղեկացրել են, որ այցը չի կայանալու, քանի որ նախարարը նման վիճակում է։ Ամոթալի այս դեպքն առավել խայտառակող է, եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը եւ իր գլխավորած պատվիրակությունը այց է կատարել իսլամական մի երկիր, որտեղ ալկոհոլի օգտագործումն անընդունելի եւ օրենքով արգելված է։ Ուստի նման վարվելակերպն ուղղակի անհարգալից վերաբերմունք է Իրանի կառավարության հյուրընկալ կողմի նկատմամբ եւ այլն եւ այլն։ Սա առաջին դեպքը չի։ Նրանք անընդհատ սաբոտաժի են ենթարկելու Հայաստանի Հանրապետության ցանկացած հեղինակության արտացոլում։ Ես գտնում եմ դրանով իրենք նպաստում են մեր գերիների հանդեպ թուրքական այս արհամարհական վերաբերմունքի դրսևորմանը, կարծես մեր տղաներն իրանց եւ ադրբեջանցիների հետ համատեղ ուժերով գտնվում են գերեվարված վիճակում։ Իրենք այս հարցը չեն կարող այս ձևով բարձրացնել։ Եվ ուրեմն առաջնահերթը պետք է լինի ոչ թե եթե ինք ուզում ընտրությունների տանի ես գնամ իր այդ խաղամ չգիտեմ ինչ, ես հուսամ, որ դա պարզապես պոլիտկորեկտության ինչ որ սահմանում էր, հուսամ։ Դե իրականում նա պետք է անմիջապես հեռացվի եւ այդպիսին է Հայաստանի Հանրապետության օրենսդրության ոգին, այդպես է թելադրում, դրան հակասող բան չունենք եւ օրենքները մեղավոր չեն։ Եվ հիմա խաղալ Մերժենք Սերժին էպիզոդ 2 չի կարելի։ Առաջինն էլ էր կեղծ, երկրորդն էլ է կեղծ լինելու։ Որևէ բան, որ թույլատրում է հայրենիքը, այսինքն որ ասում եք օրենքը չի թողում, հլտես ինչ օրենքը անցկացրել, մենք իրան ոչ մի բան չենք անում։ Օրենքը չի մեղավոր, որ կոկոլիկը չունի այն ինչ որ կոչվում է արժանապատվություն, թուրքը չունի արժանապատվություն։ Դա կոչվում է գեոքաղաքական շահերին թույլ հակառակորդին ծառայեցնելը։ Այդտեղ կապ չունի դու ինչ օրենքներ ունես, դու կարող շատ լավ օրենքներ ունենաս։ Ինքը հիմա հակասահմանադրական գործունեությամբ է զբաղված։ Ինքը 2 տարուց ավել է հակասահմանադրական գործունեությամբ է զբաղված։ Ինչ ենք ասում հակասահմանադրական, որտեղ սահմանադրությունը ասում է թե ճիշտը որն է, իսկ նա անընդհատ անում է այդ սահմանադրությունը խախտող գործողություններ։ Այսինքն օրենքը չի մեղավոր։ Եթե օրենքով սահմանված է, որ այդ հայվանը պետքա հրաժարական տա, որպեսի լուծարվի ազգային ժողովը, ինքը ասում է ես սահմանադրությունը փոխել կտամ, իրավունքի հետ որևէ առնչություն չունեցող, միանգամայն դունդուկ տակար գլուխ, սենց պարապ գլուխ մի հատ ինչ որ ինչ է այդ անունը, Վահագնա ինչ է, մի հատ եթիմ կա։
Ասում է ես փոխելու եմ օրենքը, ասեմ որ կարա լուծարվի առանց հրաժարականի։ Բռնապետ է նա։ Այսինքն դուք բռնապետին վերցնել հեռացնելու փոխարեն դուք վերցրել եք ինչով եք զբաղված։ Ալո սեքպայքի մեսը։ Այսինքն սկսվում է ներքաղաքական պառակտումը, մենք սենց նստած, հա, Հովակիմյանը, այդ Վահագն Հովակիմյան անասունը, իրանք անընդհատ դա իրականացնելու են, ոչ մեկ ակցիաներ չի կատարում պարլամենտում, ոչ մեկ չի հանում այդ ծխերը, այդ մյուսը, պետքա գորա, երևա, էս անի, են անի, ոչ մեկ չի հանում։ Հանրահավաքը այսօր այդպես հրմշտելով եւ այլն ճիշտ ռազմավարություն է, բայց ինքը պետքա լինի ավելի բազմամարդ։ Դա նշանակում է բոլոր քաղաքական թիմերը պետք է միանան եւ որքան կարելի է ավելի մեծ, ավելի բազմամարդ, ավելի ճիշտ ձևով պետք է այդ ռազմավարությունը տանեն առանց որևէ ներդրված փափուկ ուժային թակարդներին կուլ գնալու։ Որտեւ սա իսկապես մահ կամ ազատություն իրավիճակ է։ Եվ մի դրեք դրա անունը քաղաքակրթություն, մի դրեք դրա անունը, որ ես լուբոյ բանում էլ կարամ գնամ հաղթեմ, օքեյ, ընդիմությունը նրանով է, այնքանով է ընդիմություն, որքանով իր խաղի կանոններին է, ինչ ասեմ, ծռում այդ դիմացի կողմին, հիմա նորից անցյալի քչփորանքներ, այսօր նորից ես դա տեսա, Չի կարելի չէ այս ձևով, պետք է միասնական լինել։ Ես հավատում եմ այդ միասնականությանը, որովհետև գտնում եմ, որ դա է ամենաճիշտ մեթոդը։ Ոչ թե որ այս ինչը իմ համար սիրելի է, այն ինչ իմ համար սիրելի չի, ես սիրելիներ չունեմ։ Ես իմ սիրելիության արշինը չափվում է հայրենիքին որքանով ես դու ճիշտ ծառայում, այսքան բան։ Ու ով է քո թիմը, ովքեր են այն մարդիկ, ովքեր քո շուրջն են, որն է նրանց որակավորումները։ Ես ուզում եմ թիմ տեսնել, բոլոր հավակնորդների մոտ թիմ եմ ուզում տեսնել և թիմ, որը ընդունակ է գործողությունների։ Ես տեսնում եմ օրինակ, որ կան աշխարհաքաղաքականի անցնեմ հիմա, չի կարելի ասել, որ հիմա Բայդենը եկավ, մենք հույս ունենք, որ Բայդենը չգիտեմ ինչ է անելու։ Ես օրինակ դիտել եմ Հոյդա Ամերիկայի Միացյալ Նահանգների խոսնակի հարցազրույց Ազատություն ռադիոկայանին, որտեղ պատմում է, թե ինչ փուփուշ թութուշ բաներ է անելու Բայդենը Արցախի համար։ Ջանիկս որ Արցախի համար, որ 75%-ը տվել են մնացածն էլ է տալու։ Ինչի ես դու ազատությանը տալիս ինտերվյու, ինչի եք դուք գնում ազատության մոտ, ազատությունը թավիշ է արել։ Դուք ձեր արած դեր թավիշի մեջ, ձեր խաղացած դերի համար չեք ուզում մեղագակ։ Մենակ ասելու եք Նիկոլը սխալ էր, բայց ձեր 2018-ի անասունությունը ճիշտ էր։ Նիկոլը Նիկոլ է, որովհետև 2018-ին անասունություն է, որտեղ անասունությունից մենակ անասունություն է ծնվում։ Կամ որ ցեղասպանությունը ինքը գնալու է ճանաչի։ Դուք հավեք Փետրվարի զորավարժությունները կատարում Թուրքիան, որի ամբողջ քաղաքականությունը, գումարած Իսրայելի քաղաքականությունը ԱՄՆ-ի հետ ամենաակտիվ, ամենաագրեսիվ ոճի ներկայիս բանակցություններն են իրենց գերակաշահին ծառայեցնելու համար, հայը նստել է, մամը բռնել է, այդ ցեղասպանության ճանաչման դռան կողքը, մատաղը որ անում է 100 տարի է, մատաղը։ Ու ինչի ամեն այդ ճանաչման նախորեին մենք պետք է սուսիկ պուսիկ նստենք ոչի բան չանենք, no sorry, ինչ ոչի բան չանել։ Պետք է ծառայենք Ռուսաստանի փլուզման գործունեությանը։ Ինչի։ Որտև Ամերիկայում տենց եք որոշը, որ ձեր թշնամի Ռուսաստանն է, something is deeply wrong with you։ Իրանն է սխալը, Ռուսաստանի Դաշնությունն է սխալը, Չինաստանն է սխալը։ Ասում է Թուրքիայի դեմ, հեսա իրանք սանկցիա, չկա սանկցիա։ Եվրոմիությունը չի սանկցիավորում Էրդողանին։ Բայդենի իշխանությունը ասում է, որ ինքը պրոեվրոպական, այսինքն
համապարփակ ՆԱՏՕ-ի ռազմավարության շահերից բխող որոշումներ է կայացնելու, այսինքն ԱՄՆ-ը եւս այդ սանկցիավորումը չի իրականացնելու։ Դեմոկրատների իշխանությունը մաքսիմում կարող է իրականացնել գունավոր հեղափոխության կամ այդ հեղափոխության սպառնալիքով Էրդողանի կառավարում, եւ կամ այդպիսի գունավոր հեղափոխություն։ Որովհետև նա խնդիր ունի Թուրքիային կառավարելի պահելու եւ մինչեւ ատամները զինված պահելու, որպեսի բախումներ կազմակերպի Կենտրոնական Ասիայի նախկին խորհրդային հանրապետություններում։ Թուրքմենստան, Ղազախստանը ամենաառաջինն են։ Երկուսում հաջողվեց նավակը ճոճել, ապա կճոճվի նաեւ Ուզբեկիստանում եւ Ղրղզստանում։ Որպեսի այդ ալիքը ներթափանցի Ույգուրիա, Չինաստանի տարածք։ Նրանց ռազմավարությունը շատ հեռանկարային է եւ դրանում նրանք օգտագործեցին մեզ, մաքսիմալ զոհերը տվեցինք մեզ եւ բոլորին իրենք զինում են Թուրքիայի միջոցով։ Թուրքիային այս ամբողջ ընթացքում զինել պատրաստել են ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, այնպիսի նոր որակավորում են ստեղծել Թուրքիայի պաշտպանական ռազմական արդյունաբերության զարգացման գործընթացում, որ եթե մինչև օրս Գերմանիայի օժանդակությամբ նրանք կարող էին այդ բոլոր գործողությունները կարգավորելու համար իրենց գործողությունների համար անհրաժեշտ սպառազինությունը 70%-ով արտադրել Թուրքիայի ներսում, ապա հիմա Բայդենի իշխանության գալուց հետո կարդացեք Հուլիսի Աքարի հայտարարությունը, որ ստացված դիվիդենդի հիման վրա ռազմական գործողությունների արդյունքում Լիբիայում, Սիրիայում, Իրաքում, Արցախում նրանց հերթական հաջորդ նշաձողը 75% սպառազինության նիշն է։ Եթե տեխնոլոգիաները արդեն հանձնված են Թուրքիային, նույնիսկ եթե դրվում է ինչ-որ մի այսպիսի ձևական ինչ-որ մի սանկցիա, դա գործնականում մեզ համար ոչ սառն է, ոչ տաք։ Նրանք չեն տեսնում մեր երկրում հայ ազգ, Հայաստան, որը ցանկանում է եւ լիիրավ պահանջատեր է իր պատմությանը եւ իր արևմտյան Հայաստանին։ Նրանք տեսնում են ռազմավարական աշխարհագրական դիրք, որտեղ կա մեկ խնդիր՝ դուրս մղել ռուսական ռազմաբազան, դուրս մղել ռուս խաղաղապահներին եւ իրականացնում են շատ ագրեսիվ եւ շատ արագ ձևով զարգացող քաղաքականություն։ Ամեն մի թուլություն, որ իրենք կարողանան հաջողել Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական ոլորտում, անմիջապես թարգմանվելու է ավելի հուժկու խորացման այս հակառուսական տենդենսների թե Անդրկովկասում, թե Ուկրաինայում, թե Կենտրոնական Ասիայում համաժամանակյա։ Իրենք արդեն անցնում են այդ սրացումների նոր լեզվամտածողությունը Սիրիայում։ Իդլիբում գնում է հսկայական թուրքական հարձակում, երեք գիշեր կրկին ռուսական կողմը այրել էր թուրքական հովանավորչության տակ գործող ահաբեկիչների պահած կոնտրաբանդա հանդիսացող նավթային պաշարներ, սրացված է նաև իրավիճակը Լիբիայում, սրվում է Իրաքում, եւ եթե նայեք, որ ինչպես ասում են, իբրև թե Բայդենյան կառավարությունը փորձելու է վերաբանակցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ միջուկային համաձայնագրի նոր դրույթներ, դուք կտեսնեք, որ դրան զուգահեռ, սա հատուկ փրկության կոմիտեի կոնցեպտի մասին եմ ասում, այսինքն դու կարող ես ինչ-որ մի բան, մի պրոցես սկսել, դու պետք է դրան զուգահեռ պահես։ Այսինքն Թավիշը պետք է գերճնշված զգա այդ ամբողջ գործընթացում եւ իր ցանկացած սխալ նշանակում է, որ մենք եւս պետք է անմիջապես այդ սխալի վրա, այդ վերքի վրա ամենաուժեղը պետք է սեղմենք եւ ինքը տեղից չկանգնի։ Այդպիսին է գեոքաղաքականության լեզուն տարածաշրջանում։ Այսինքն բանակցությունների մասին հեքիաթը դեռևս վերարտադրելով Բայդենի իշխանությունը շարունակում է Տրամպի տակտիկան։ Նույն հրթիռակոծիչ ռազմական օդանավների լեզվով, որոնք ուղարկել էին 3 գիշեր արդեն Պարսից ծոցի ուղղությամբ։ Հայտարարում են միևնույն ժամանակ, որ պատրաստվում են կառուցել եւ համալրել 4 նոր ռազմաբազաներ Սաուդական Արաբիայում, բոլորը ռազմածովային կարևորության։
նավահանգստային պայմաններում իրենք դնելու են ռազմածովային նոր ռազմաբազաներ եւ նրանց գենշտաբի պետը ինչպես է դա բացատրում Ամերիկայի Միացյալ Նահանգների ասում է ցանկացած հնարավոր ռազմական գործողությունների process-ում Պարսից ծոցի բոլոր ջրային տարածքները համարվելու են ավտոմատ համարվելու են կամ ավտոմատ ձեռք են բերելու վիճելի տարածքների ստատուս Եվ մենք պետք է հիմիկվանից 4 ռազմաբազա, դուք պատկերացնում եք ինչպիսի բյուջետային ծախսեր են։ Խաղաղության լեզու չկա։ Այսինքն մի կողմից դեմոկրատները հանրությանը, եթե հետևեք քաղաքական տեսլականով նորությունների մատուցմանը, դուք կտեսնեք այնտեղ ասվում է, որ Բայդենը փոխում է Թրամփի ընդունած որոշումները, սկսում է Պաղեստինի հետ վերսկսում է դիվանագիտական հարաբերություններ, Հիլարի Քլինթոնի կինը եւ աղջիկը սկսում են նոր տեսաշար, որտեղ ներկայացնելու են քուրդ կին քրդուհի զինյալների ինչ կենսագրականներ, նրանք փորձում են հանուն ժողովրդավարության Թուրքիայում, չգիտեմ ինչ այս կոմենկում, դա ընդհանրապես կոմունիկացիայի տարբերության չափանիշներ են, եթե համեմատենք հանրապետականներին դեմոկրատների հետ։ Այսինքն դեմոկրատների իշխանությունից ամերիկյան հանրությունը դա է սպասում։ Բայց երբ որ մենք նայում ենք ռազմական տենդենսները, ռազմական ուժի շարժերը, մենք տեսնում ենք նույն լեզվամտածողությունը, որով գործում էր Տրամփի իշխանությունը։ Եվ եթե հիշում եք, ես նաև մանրամասն ներկայացրել էի հունվարի 20-ից առաջ իշխանության խաղաղ փոխանցման նախապայմաններից մեկը Տրամփյան վարչակազմից դեպի Բայդենյան, ընդ որում Տրամփյան ասելով նկատի ունեմ հանրապետականներ, որոնք դա բոլոր վարչակազմերն են, իրենք ստեղծում են արտաքին քաղաքականության դաշտում որոշակի ժառանգություն, որոշակի քաղաքական ուղղվածություն, որը այնպես խորությամբ պետք է արմատավորված լինի, որ եթե գա դիմացի ուժի իշխանության, այսինքն եթե հանրապետականից հետո եկել է դեմոկրատները, միևնույն է այդ հանրապետականների ստեղծած իրավիճակը նա չի կարող փոխել, կամ եթե ինչ-որ բան անի, նրանց ստեղծածի հիման վրա պետք է շարունակի, որպեսզի նա 4 տարի անց վերադառնա որպես ուժ եւ շարունակի դա օգտագործի որպես իր կրեդո։ Եվ ինքը հիմա այդ նախապայմաններից մեկն էր տվել Թրամփից Բայդենյան իշխանություն անցումը, որտեղ իրենք շատ այսպես սերտաճած Իսրայելի հետ, Իսրայելի ուժայինների հետ եւ այլն, որոշակի հստակ քաղաքականություններ էին վարում եւ իրենք ասում են, որ մեզ հարկավոր է, որ դուք այս գիծը պահպանեք։ Որտեղ Իսրայելը ասում էր, ես ինձ այսպես պահում եմ, Տրամփի վարչակազմի հետ այսպիսի ոճով եմ գործում, որովհետեւ Օբամայի վարչակազմը, երբ որ Իրանի հետ բանակցում էր այդ միջուկային համաձայնագիրը ներգրավելով թե Բրիտանիան, թե Ռուսաստանի Դաշնությունը, Գերմանիային, Ֆրանսիային, Չինաստանին, մենք վերջինն էինք իմացել այդ մասին։ Այսինքն, երբ որ պատրաստ է եղել ստորագրության, այդ ժամանակ նոր սկսել են խորհրդակցությունները Իսրայելի հետ։ Հիմա Տրամփի վարչակազմից հետո կամ իրենց շնորհիվ Նետանյահուն այնպիսի համաձայնվածություն է ձեռք բերել, որ այս ժամանակ այս երկրորդ բանակցային փուլում Ամերիկայի Միացյալ Նահանգները նախքան ինչ որ բան ստորագրելը գտնվելու են շարունակական բանակցությունների մեջ Իսրայելի հետ։ Սա է Տրամփյան հետագիծը ինքը մնում է եւ դա կապ չունի դուք իր անձի մասին ինչ մտածեցիք ինքը լուզեր է իր Twitter-ը փակեցին չգիտեմ Բոլթոնը իր մասին էս ասեց Պոմպեոն սենց այն ինչն այնց այդ իրանց բաբարաբանու դա պետք չի անձնավորված քաղաքականությամբ դիտարկել այդ զարգացումները բոլորի մոտ ռազմավարական է նշաձողը եւ ինչ է ստացվում է որ միևնույն ժամանակ որ Զարիֆը եւ հիմա Բլինկենը փոխանակվում է շատ կոշտ լեզվամտածողությամբ ներկայացնում են փոխադարձ կերպով այնպիսի նախապայմաններ, որոնք դիմացի կողմը պետք է հաշվի առնի վերաբանակցությունները սկսելուց առաջ եւ այնտեղ շատ կոշտ լեզու է գնում, դրան զուգահեռ զարգանում են որոշակի ռազմական շարժերից բխող իրադարձություններ։ Կրկին նոր այդ հրթիռակոծիչները, որոնք ամբողջ հունվարին 4 անգամ պտտվում էին Պարսից ծոցի գլխավերևում։ Նորից գնացին։ Մեկ նախանշան։ Պատերազմի լեզու է դա նախաբանակցային process-ում։ Անով ճնշում են գործադրում
Իրանի Իսլամական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, նաև Պարսից ծոցի այն երկրների վրա, որոնք կփորձվեն նույնիսկ հետնադրնային բանակցություններով ներգրավել Իրանին, Ռուսաստանին կամ Չինաստանին։ Սպառնալիքի լեզուն է։ Հաջորդը նշածս ռազմածովային բազաների կառուցումը Պենտագոնի կողմից, ընդ որում որ 67 թվականից ի վեր առաջին անգամ ռազմական գործողությունների ոնց էր կոչվում военный գեներալ եւ ոչ թե գրաժդանսկի գեներալ է բերել Պենտագոնի ղեկավար նշանակել, այսինքն պետք չի կենտրոնանալ, որ ինքը սևամորթ է, ես ծխկվում եմ, մանավանդ ռուսական փորձագիտական Telegram կանալներում գրում են սևամորթ, առաջին անգամ սևամորթը չի եկել Պենտագոնի ղեկավար 67 թվականից այս կողմ առաջին ռազմական գեներալ պատերազմ, այսինքն գոյություն են գեներալներ պատերազմական ժամանակների համար եւ գեներալներ խաղաղ ժամանակների համար եւ ժողովրդի ուշադրությունը այս հետարքիր էլեմենտից ցրում են հենց այդ ռասայական ապուշություն են ստերեոտիպը օգտագործելով տիպը նայեք սև մարդ ենք բերել չէ նայեմ միշտ ճանապարհ անցել այս մարդը վայրենի մեռնում է էլի միանգամից ռազմածովային 4 բազաներ Սաուդական Արաբիայում, այսինքն Սաուդական Արաբիա տեղից չէ շարժվում, Եմենի հարցում ոչ մի նոր համաձայնություն Իրանի հետ չէ ստանում, ոչ մի OPEC-ում այնպիսի համաձայնություն Ռուսաստանի Դաշնության հետ, որը թույլատնում է ամերիկյան նավթագազային ընկերությունների շահերը տարածաշրջանում կամ միջազգային շուկաներում, առանց մեր համաձայնության ոչ մի բանակցությունների չես մտնում ոչ մեկի հետ, սպառնալիքի լեզու է Սրանից ոչ մի խաղաղ բան ես դեռևս չեմ ակնկալում։ Եվ մյուս կողմից Զարիֆի հայտարարությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որքանի որ միջուկային համաձայնագրից ոչ միայն ապօրինաբար, այլ առաջինը դուք եք դուրս եկել, ուրեմն դիվանագիտության, միջազգային դիվանագիտության չգրված օրենքով, որ առաջինը դուրս եկել, դու էլ պետք է մտնես, ոչ մի նախապայման չկա։ Դու չես կարող նախապայման դնել։ Դու պետք է վերադառնաս միջուկային համաձայնագիր, որից դուրս գալով դու խախտել ես դրանից քեզ վրա դրված պարտավորությունները, տանելով պատերազմի լեզվամտածողությամբ որոշակի քաղաքականություն, որը պատճառել է բազում մահեր Իրանի Իսլամական Հանրապետությունում, եւ ուրեմն դու չես կարող մեզ այլ կամք թելադրել։ Որպեսզի քեզնից պաշտպանվեմ, ես բարձրացրել եմ ուրանի զարգացման որոշակի thresholds, որոշակի սահմաններ։ Որպեսզի ես դա դադարեցնեմ, առաջինը դու պետք է վերադառնաս համաձայնագիր։ Անմիջապես Բլինկենը արտանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայտարարում է, չէ, առաջինը դու պետք է վերադառնաս, դու պետք է դադարեցնես միջուկային զարգացման ծրագրերը, հետո մենք պետք է դա դիտենք, հետո մենք պետք է հատուկ հանձնաժողով ստեղծենք, որը կգա դրանք կուսումնասիրի, ինքը նկատի ունի, որ այդ ամբողջ process-ում ինքը ներգրավելու է Իսրայելին։ Իսկ այդ համաձայնագիրը Իսրայելի դրա մաս չի։ Մենք կստուգենք, վստահ կլինենք, որ դու իսկապես իրականացնում ես հետո նոր մենք կվերադառնանք եւ Իրանը ոչ է ասելու, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները օգտագործում է ինչ soft power, այն ինչ որ Արմեն Սարգսյանը մեր ընդդիմության վրա եկեք խոսենք, would you like a cup of tea, would you like a biscuit with it, oh look I have a really beautiful dog, would you like to play with it for a while I'm making the tea, հենց ապուշություններով Քանի որ Իրանի Իսլամական Հանրապետությունը հասկանում է ռազմավարությունը, ինքը ոչ է ասում, որտեղ ինքը գիտի, որ դա ոչ թե բանակցային ինչ որ նոր մեխանիզմների քաջալերում է, այլ նշանակում է ես շարունակում եմ նույն երգը երգել քեզ հետ։ Միևնույն ժամանակ ինչ է անում շատ հետաքրքիր։ Իսրայելի եւ Էմիրատների միջև ձեռք բերված, այսպես կոչված Աբրահամյան համաձայնագիրը որը Տրամպի, Պոմպեոյի թիմի ամենամեծ ձեռքբերումն էր եւ որը իրականացվել էր որպեսզի ստեղծվեր այսպես կոչված այս արաբական ու պարսիցծոցի երկրների ինչ որ տենց նատոյատիպ ինչ որ մի բան, որտեղ այդ երկրները ասում են մենք Իրանի դեմ չեն կարող դուրս գալ Եթե մենք չունենք մեր անվտանգության ապահովման երաշխիքներ նախ Իսրայելից, երկրորդը Իսրայելը ինքը ասում էր ես չեմ կարող ինչ որ տենց քո շահերը առաջ տանեմ, եթե այս երկրներին չսաստես այս կոմենկով, ու տենց ասել են, որ իրանք պետքա
Էմիրատները այդ համաձայնագրին գնացել էր, որպեսի վերջապես ստանար F-35 ռազմական օդանավներ։ Եվ 23 միլիարդ դոլարանոց մեծ բյուջե էր սահմանվել վերջին ամսում Թրամփի վարչակազմի կողմից, որ ինքը անպայման այնպես արեց, որպեսի Էմիրատները ընդունակ լինեին ստանալու այդ ինքնաթիռները։ Դրանք էլ էին ռազմական գործողությունների նշան, այսինքն փորձագետները, որ հետևում են դրան, ասում են այս օդանավները պետք են, որպեսզի երբ որ Իսրայելը կամ այսպես կոչված the allies, հա, Իրանի դեմ ինչ որ գործողություններ իրականացնեն, եւ Իրանը դրանի պատասխան ցանկացած Իսրայելի հետ համագործակցող պետություն թիրախի տակ է պահելու, փորձի ինչ որ Էմիրատների դեմ կամ Սաուդական Արաբիայի դեմ, այս դեպքում Էմիրատների մասին ենք խոսում, ինչ որ գործողություն իրականացնի, ապա Էմիրատները կունենան պաշտպանվելու մեխանիզմ։ Հիմա Բայդենի թիմը սառեցրել է այդ գործարքը, սառեցրել է այդ 23 միլիարդ դոլարի փոխանցումը, որը պետքա 23 միլիոն դոլարի գործարքը, որի դիմաց Էմիրատները պետք է ստանան ռազմական այդ օդանավները։ Դա ամերիկյան հասարակության մեջ ներկայացումը որպես դեմոկրատների մեծ խաղաղասիրական ժեստ։ Ինչը իրանք չեն տեսնում։ Իրանք չեն տեսնում, որ Յոսի Քոհենի Վաշինգտոն գալուց հետո իրանք համաձայնվում են, որ բանակցություններ վարելուց հետո իրանք ասում են, որ Էմիրատներին, մի քանի Պարսից ծոցի երկրներին Իսրայելը ամենի թույլտվությամբ կհատկացնի այդ երկաթյա գմբեթ պաշտպանական համակարգը։ Եվ չեն նշում Պարսից ծոցի որ երկրների։ Այսինքն դա հոբ համակարգ է, որը ոչնչացնելու է, ասենք, Իրանից եկած հրթիռներ։ Ինքն այս ձևով իրանք էս էլ է պատերազմի տանող փաստացի իրադարձություն։ Այս մի բանը փոխանակում են այն մի բանի հետ։ Ու այս նյուանսներին է պետք նայել ու հասկանալ, ինչպիսի քաղաքականություն է վարում Բայդենի թիմը Մերձավոր Արևելքում։ Դու հասկանում ես, որ ռազմավարական նշած ձողերը իրենք չեն փոխվել։ Իրանք գնում են պատերազմի լեզվով։ Եվ սա 6 ամիս չի, այս շարունակվելու է սա։ Ու մենք այս պայմաններում, որ Թուրքիային զինում են, Թուրքիայի վրա սանկցիաներ չեն դնում, ոչ ոք իրենց չի դատաբանում։ Չկա համաեվրոմիութենական ճնշում Թուրքիայի դեմ։ Կա Հունաստան, որը հասկանալով, որ չկա համաեվրոմիութենական սաստում Թուրքիայի հանդեպ, ինքը վարեց իր հստակ, երկարատև, շատ համառ արտաքին քաղաքականությունը, թե ռազմական նոր սպառազինություններ ձեռք բերելու ոլորտում եւ թե դիվանագիտական նոր ինքն իրեն ապահովագրող համաձայնագրեր ձեռք բերելով, որպեսզի ինքը նեյտրալիզացնի Թուրքիային իր դեմ ինչ-ինչ ռազմական գործողություններ կատարելու նկրտումներից։ Թույլ չտա դա։ Ինքը չունի երազանքներ, չի գնում հույն ժողովուրդը, կանգնում, ցուցանակը բռնում, կլինի մեր այս բաները չի անում։ Մեծ շատ լուրջ քաղաքական թիմ է 5 րոպե առաջ արդեն երեկվանից, 2 ամիս առաջվանից հարկավոր, որը հասկանալով այս զարգացող խմորումները Իսրայելի խաղը Թուրքիայի հետ, Թուրքիայի խաղը Իրանի հետ, Իրանի խաղը ԱՄՆ-ի դեմ, ԱՄՆ-ի խաղը գործելակերպը Ռուսաստանի տարածքում, գլոբալ էլիտաների բախումը, այս հասկանալով մենք պետք է ունենանք այն թիմը, որը կատարում է ճիշտ բանաձևված, ճիշտ հասցեատիրոջի ուղված, հայանպաստ հայտարարություններ։ Հիմա մենք ասենք, չգիտեմ, կոկոլը թող սենց ինքն իր կապիկությունը անի, մենք պատրաստվենք ընտրությունների մինչև մայիս, մինչև չգիտեմ երբ ուզում ա լինի, նա նշանակում է, այս իրադարձությունները զարգանում են, ու մենք ստեղ մուկ ենք տշում։ Մենք Թավիշին չենք նեյտրալիզացնում որևէ կերպ։ Թավիշը գնում է եռաբլուր, Թավիշը անում է հայտարարություններ, Թավիշը բոլորի ներվերի վրա ազդում է, Թավիշը գնում է Իրանի ղեկավարության հետ հանդիպման, խմում հարբում ընկնում է, Թավիշը Մոսկվայում կազմակերպում է վակխանալիա ընդդեմ իշխող ուժի։
5-րդ Շարասյան դերը 5-րդ Շարասյան ամբողջ օպերացիայի գծած իրականացնում Բելարուսով, Ուկրաինայով, Վրաստանով, Ադրբեջանով, Թուրքիայով, Ղազախստանով մեկ։ Այսինքն մենակ ասելով չի, չէ։ Եվ այս ամենը շատ հստակ պետք է ոչ միայն բացատրվի ժողովրդին, այլ իսկապես ճիշտ առաջնորդները, ճիշտ կոնսենսուսով, մեկ նպատակի եկած, պետք է ծրագրավորեն ճիշտ գործողությունների պլան։ Մենք պետք է շատ խոհեմ լինենք այն ամենի շուրջ, ինչը կատարվում է տարածաշրջանում, ես հենց այնց չեմ ասում։ Սա մարդիկ կային, որ ասում են, տեսեք մարտի 1-ին սենց եղավ, հետո դա օգտագործվեց իր դեմ, կներեք Արցախյան պարտությունը, ազգի գլխատվելը, ամբողջական կորուստը, դուք համեմատում եք մարտի 1-ի հետ։ Մարտի 1-ին հենց անգլիացի գենշտաբի, զինված ուժերի գենշտաբի գեներալի պետի բանով բարերով ասեմ, համաշխարհային պատերազմի նախաշեմ հիշեցնում էր տարածաշրջանը 2008-ի մարտի 1-ին։ Այսինքն այն գունավոր հեղափոխությունը, որը պլանավորվում էր այն ժամանակ, նույնը չի, ինչ որ 2018-ին է։ Որտեւ այդ ուժը, որը ճոճում են Հայաստանի նավակը, ինքը 2004-ից 2008, 2014 եւ վերջի գլխին ջարդեց 2018, ինքը եկել որոշակի իրադարձություններ զարգացրել է իր համար մաքսիմալ շահավետ այնպիսի մի ֆորմուլայով, որ ինքը հիմա այսպես ասած, այսինքն կարծես ականները դրել է Ռուսաստանի 4 կողմը, Ճապոնիայով, Қырғызստան, Ղազախստան, Թուրքմենստան, Ադրբեջան, Հայաստան, Վրաստան, Ուկրաինա, Մոլդովա, Բելարուս։ Հիմա այսենց թել քաշելու է։ Ուզող պայթի։ Ու մենք չենք ուզում վերցնենք այդ կետը, որը մեր մոտ է դրված, դրանք մի քիչ ներքև կամ մի քիչ վերև։ Մենք ունենք այդ հնարավորությունը, որտեղ մենք մոնոէթնիկ ենք, մենք որ եթե ուզենանք կմիանանք, քիչ ենք։ Մի ազգ, մի բանակի պես պետք է ասենց կազմակերպենք այդ օպերացիան, հստակ իրականացնենք։ Դնենք ուրիշ տեղ, որ մենք հետ չպայթենք։ Մաքսիմալ սարսափում եմ այն չփորձագետներից, որոնք իսկապես չեն անցել փորձագիտական որևէ ճանապարհ։ Գեոքաղաքական վերլուծական որևէ լուրջ ճանապարհ չանցած մարդիկ իրանք գրում են, որ թող Ռուսաստանը պայթի, չգիտեմ Իրանին թող խփեն, դրանից մեզ մենակ լավ ալնելու։ Ես չգիտեմ դուք ինչով եք մտածում։ Դուք այսօր մի գյուղ չեք կարող պաշտպանեք, թուրքերի մուտքից, դուք այսօր Երևանը չեք կարողանում պաշտպանեք, թուրքի մուտքից։ Այսօր մեր տղեկի գլուխը կերած, դասալիկ, ոնց ասեմ, հայրենասպան հողատուն, մեր լրագրողի վրա մատա թափ տալիս, որ ասում դու ասել ես, որ Շուշին ադրբեջանական քաղաք, ասում գրավոր կբերես, ես դուք հասկանում եք, դուք այսօր մի հատ տզրուկից ամենասրբագույնը եռաբլուրը չեք կարում պաշտպանեք։ Դուք ասում եք թող դրանք սաղ փլվեն ու մենք սաղս լավ կլնենք, որտեղ Աստված միշտ տենց է արել հային, չի արել։ Այս պստիկ բանը էս որ մնացել է, այդ Աստծո պատիժը։ Քեզ տված լինի մեծ հայք, փոքր հայք, Լեռնա Հայաստան, Արցախ, ու դու նստես մի հատ գեղի մեջ ու ասես, հա, սաղին թող քանդի Աստված, քանի որ մեր հանդեպ իրանք անարդար են։ Դու ես ինքդ քո հանդեպ անարդար։ Քո հոգեսպանին դու թողել ես մտնի քո սրբագույն վայրը ու դու ասում ես, որ ինչ որ Նավալնիա չգիտեմ ինչով դու հարցերը լուծելու ես, դու երկիր ես պաշտպանելու։ Ու իրանք կոչվում են փորձագետներ, իրանք գնում են այդ ազատություններ ու գրողուսեք ջանդալներ, որ էշեշ դուս են տալիս։ Մենակ եթիմը կարա կողքի երկրի քաոսից կայֆ ստանա, մենակ ուղեղից եթիմ։ Այնտեղ չկա էլի, այնտեղ ինչ որ տենց հիերարխիա չկա գիտելիքների։
Ուրիշ բան մեկը նստի ասի այս սցենարի դեպքում այսպես պետքա պաշտպանվենք, այս սցենարի դեպքում այն ու ոչ մեկի մոտ կարծես խնդիր չկա, ամենաբանալն է, այն որ սենց մեզ ինքներս մեզ ֆիզիկական բնաջնջումից պաշտպանելու մեխանիզմներ։ Դաժե այդ չկա։ Ու ինչ խոսում են, ինչ որ սենց իրան քաղաքական բաներից են խոսում, այս կարալնի, այն կարալնի, այս ցուցակի մեջ Սերժը չկա, դրա այդ են ուրախանում, դեբիլ են։ Իրան սարկած իբր ցուցակում, իբր անկախ չակերտավոր գամ լայվի սկզբին, էլի չակերտավոր անկախ ալիքի, չակերտավոր, չգիտեմ ինչ եթին, չգիտեմ ով է, այդ ալիքների տերերը Մոսկվայի փող ունեցող հայեր, դուք եթիմի ծնունդ եք, եթե ձեր կյանքի իմաստը Սերժ Մերժնելն է, դուք անասուն եք։ Դուք լոքշի մեջ ապրող ուղեղից եթին անասուններ եք, որ ձեր ուրախությունը այն է, որ դուք ցուցակ եք կազմել տվել, որտեղ չկա Սերժ Սարգսյան, կամ չկա Դաշնակցություն, կամ չկա Միքայել Մինասյան, վերևն է գրել եք։ Реальное поле политических деятелей Армении։ Դուք Մոսկվայից, կամ չգիտեմ որ Գյորմամիշից, հայկական քաղաքական դաշտում реальное, հա։ Ռուբեն Վարդանյանն է реальный политический деятель Հայաստանում։ Թե Սորոսի ծռերի տերորիստները, այդում եթիմն է այդ ցուցակը կազմել, պատից դրած է։ Ու որ եթիմուհիներն են կիսվում իրաց տելեգրամում ու աննասուն ձևի լրջկվում, որի Facebook-ում էլ եք։ Դուք դեբիլ եք։ Ազգը արդեն ողբում է եռաբլուրում, այդ մենակ կոկոլը չի, դուք որ գնացել եք Սերժ Մերժելու 2018-ին այս կոկոլիզմով, դուք թաղել եք այդ տղեկին, դուք ինչ մի նստել եք, ինչի վրա եք ուրախանում, Միքայել Մինասյանը քաղաքական դաշտում չի, որովհետև ձեր ջոչերը իրան չեն սիրում կամ դուք չգիտեմ ինչ, ու ես որ սենց խոսում եմ, ես իր ագենտն եմ, դուք անասուն եք։ Այս ինչ ձև է աշխատանքի։ Քաղաքական տեխնոլոգներ կա ձեր թիմում, հեսա գլխից ամբաղ-զամբաղ երկու խուրուշը գրբաննիկ տրած էշեշ խոսեք միայն։ Ինչ քաղաքական ռեյտինգ, այ անասուններ, նախընտրականի ժամանակա, հունվարի 28-ով մարդիկ չգիտեն որ կողմից լաց են այդ շիրիմների, որդ է ծաղիկ դնեն, ինչի վրա են ծաղիկ դնում։ Մարդկանց երեխեքի մարմինները դեռ չի իդենտիֆիկացվել, դուք նստել եք հա, տեսեք ցուցակս տեսեք ով ալդելու, ես ցուցակ եմ գրել, դուք անասուն եք արա, ձեր ներսը եթիմություն է, Քոչյանի վաղ բարձր պաշտոն ունեցը մեկը, Սերժի ժամանակ երկու փիլիկյան պաշտոնից ընկել է, ու դրա այսօր հա, ցուցակ է դրել տելեգրամում, եկա էշես, հունվարի 28-ով էսա քեզ հաց տալի, դու սենց Հայաստանի ճակատագիր ես լուծում, դու պատասխանատու քաղաքացի ես քեզ համարում, ես ձեզ նայում եմ, ոնց որ սենց քաղաքական էքսպերիմենտ, ես նայում եմ ձեր վրա, դուք հարգանք ունեք ինչ-որ բանի հանդեպ, դուք բացի ինչ-որ մեկին մեղադրյալ նշանակելուց ու վրեժ լուծելուց, ուրիշ ռեզոն դեթր ունեք ձեր կյանքում, մանավանդ այդ ձեր մեջի մի կես թայվա կնանիք, որ այնքան քաղաքական վերլուծություններից հեռու եք ամոթել է դաժե խոսալը, ով է սրանց փող տալի, ով է այս բաները սարքում, դուք հիմար եք արա, երկիրը մահանում է, դուք նստե ասում եք, online, բանարա, լայք սխմի, գործիչների ցանկեր մեկը վեբսայթ էր սարքել, Հայաստան 2021, չգիտեմ քվեարկեք էսի, online արա online, արա դու չես կանում գաս մի հատ եթիմ անասուն դավաճանի, հանես կծես փողոց արա, սաղըտ կլավիատուրը շնից ես տկտկասնողներ եք, Սերժ Սարգսյանն կորոնավիրուսը անցկացնում ոտքի վրա, կայֆա ուրախացեք, այդ է քեզ ուրախացնում, ուրախացի կյանք, թուրքը մտել է երկիր, դու ուրախացի դրանով, որ դու սպիսը կես կազմել, մեջը Սերժ չկա, Դաշնակցություն չկա, Միքայել Մինասյան չկա, այն մյուսը չկա, դու դրել ես Ռոբերտ Քոչարյանը մի հատ ցուցակում, որտեղ թավիշը սարքած անասուններ են, ԱԱԾ նախկին պետ, որը գրել է կանգար, փոխարենը անի կանգար,
ու մեկ էլ շշով ջուր եմ բերեք ժողովրդից կողքն եմ կանգնել հիմա նեղացել եմ մի նեղացեք էս է կարել երեխեք դուք էս է կարել ու դուք ակցիա չեք կարում կազմակերպեք նենց որ այդեն սաղ պատկերը այսեն սաղ աշխարհով տարածեի ինչից եք նեղանում դուք ինքներդ ձեզնից նեղացեք Սորոսի ծռերը մեկ է Ռուբեն Վարդանյանը ես չգիտեմ Ռուբեն Վարդանյանը քաղաքական գործիչ է Թող ինքը ստեղծեր հկներ ու ոչ թե սորոսիզմը ու աղանդավորները բում դնեին երկրում ու ինչի եք սաղդ ուզում վարչապետ դառնաք կարաք ինձ բացատրեք Ինչի եք փրկիչ մանգալի ինչի եք սաղդ ուզում վարչապետ դառնաք մեկը որ գործ անող է չի կարա առանց պաշտոնյանի Սորոսի ծռերը ամբողջ պատերազմի ընթացքում գրուզավիկ էին մանգալի որ գնան հասնեն գնան հասնեն Արցախը չհասան Դու դրել ես կոյչ կիսվել ես, որ ինչ Քո սիրած լիդերի անուն նույն ցանկում է, ոնց որ ահաբեկիչը, ընչիդ վրա ես ուրախանում Որտև ասում ես ես իմ պապան է, այն մեկի պապայից ավելի ուժեղ է Դուք անձի պաշտամունքի չգիտեմ ինչ եք, ինչ սինդրոմ է դա, ես չեմ հասկանում Պետություն, հայրենիք, չկա սրանից, արա Այդ մարդկանց ստեղծած բանակը, այսօր ձեր 2018 տաշիտուշի անասունը գլխատել արա, թուրքը եկե գլխատել է բանակը, դու այսօր ինչով ես ուրախանում, որ շարունակվում է գլխատման պրոցեսը, ով որ այս թմերի տերն է, տեր եղեք, որտև իրանք հնազան չեն, տեր եղեք այդ անասունուհիներին, հերիք արդեն, ու սաղը տիրար պայիմյոնը գիտեք է, Այդ է զզվելիությունը, ու սաղիտ ինտրիգները, սաղիտ խաղերը, այս մեկ իմ սիրասնա, այն մեկ իմ չգիտեմ իշտա, թքել եմ ով ումա ոնց սիրում, ինչ ուղղությամբ ու որդեից ու որդ է, ու ժամը քանի սին, ու քանի անգամ, թքած։ Մեր բոլորիս մեկ նպատակը պետք է լինի Նիկոլ իզմը, որը բրիտանա-թուրքական զարրազայա, լիբերոյի աննասում փողերով ծնված, Եվրոպայում Գազպրոմի խաղերով այսպես սնված, հանեք ձեր մեջից, սատկացրեք դրան, նավթի պաշար Ադրբեջանում պայթսնելու փոխարեն 7000 տղու գլուխ է կտրվել, բայրակտարի բաժին է դառել։ Ու մի մտածեք, որ դուք ինչ որ այդ նույն, այդ մեծ, այդ ուսումնասիրության խոշորացույցի տակից դուրս եք։ Ինչա ձեր անունը Նիկոլ չի, իր անունը Նիկոլ է, անունն էլ չի կարևոր, ամանի մեջ ինչ է, այդ է կարևոր։ Չկան 3 ամիսա, ոչ մեկն էլ չկա։ Ընտրություններ թե բա, ես էլ ասում եմ, ես ինչ չեն մտնում, ինչ չեն անում, ինչ չեն այս կողմ այն կողմ։ Այ քեզ բան։ Պետք է ավելի միասնականանալ, պետք է բոլորի ռեսուրսները իմի բերել հատ չի լինելու։ Գնացիք ընտրության այդ անգլիական խաղը, նշանակում է ձեզ բոլորիդ բաժանել եմ որտիր են ու բաժանել եմ բաժանում էլ ասելու չի։ Ու ամեն անգամ այդպես պոստեր տնեմ, ես թքելու եմ այդ պոստերը դնողների երեսներին։ Թքելու եմ ես ձեր վրա, արա։ Այս որ մասը համաձայն չեք, հələ կարդամ մի հատ, դուք չեք սիրում, չէ։ Սերժ Սարգսյանը, ты знаешь, ну нельзя его вот так обсуждать, его չգիտեմ ինչ։ Լսեք ու սատկեք, այտենց գլազոկից լսեք ու սատկեք։ Հիմա այսպես լավ կարդամ։ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձը բանակի օրվա արդիվ։ Վատացաք։ Այն բանակը, որը դուք քանդեցիք 2018-ին փողոցում տնգլ պարելով։ Հետո իրա վրա մուննած գալով թե բախի ձեր վրա տանգեր չքշեց։ Օրինակ ծառայեք այսօր, դավայցե տանգերը քշեք հլը։ Այս ասում եմ, որ հասկանաք ու չշեղվեք միասնական ճանապարհից։ Ով որ միասնական չի, ես իր հետ չկամ։ Մոռացեք այդ բանը։ Հայոց բանակ, մեր սիրելի զավակ, քո ծննդյան օրը մեր ժողովրդի նվիրական տոներից մեկն է, որ մշտապես նշել ենք բերկրանքով։ Այսօր սակայն տրամադրությունն այլ է, բոլորս տրտմած ենք, վշտակիր։ Մեր հայրենիքի մի հատվածի կորստյան, մեր նահատակների համար եւ մտահոգված մեր պետության ու ազգի ապագայով։ Ծնողը սակայն ոչ մի պարագայում իր զավակին չի ուրանում։ Եվ հատկապես դժվար պահին միայնակ չի թողնում։
Մեր ժողովուրդն իր զավակին մեծացրել է զրկանքների գնով, անասելի փորձությունների ենթարկվելով եւ հայրենանվեր զավակ է դաստիարակել։ Ուստի այսօր անվարան ասում եմ շնորհավոր օրդ հայոց բանակ։ Քո ձևավորման ու կայացման ակունքներում կանգնած իմ մարտական ընկերների եւ զինակիցների անունից ասում եմ քեզ, դու չես պարտվել, ես քեզ լավ եմ ճանաչում։ Քեզ դավել են, թիկունքից հարվածել, ծանր վիրավորել են, իսկ մինչ այդ վերջին տարիներին ամեն ինչ արել վարկաբեկելու եւ թուլացնելու համար, բայց դու անմնացորդ կատարել ես քո պարտքը եւ այսօր հազարավոր ծնողներ քո սխրագործություններից դրվագներ են պատմում, այդպես էլ չպատկերացնելով, թե ով եւ որտեղ քեզ մոլորեցրեց ու ծուղակը գցեց։ Թշնամին, որ մշտապես քեզնից վախեցել է, լավ գիտի, թե ինչ նենք միջոցներով է իր նպատակին հասել։ Դու նույն ուժեղն ես եւ թող ոչ ոք չհոխորտա, թե քեզ հաղթել է։ Քո բասկի ուժը դեռ ցույց ես տալու եւ վերհիշեցնես թշնամուն իր ոչ հեռավոր ամոթալի անցյալը։ Դու եղել ու մնում ես մեր անկախ պետականության առանցքը, մեր ժողովրդի, Արցախի, մեր քույրերի ու եղբայրների անվտանգության երաշխավորը։ Ուղղիր մեջքդ, սեղմիր ցավը տատամների տակ եւ առաջնայիր դասեր քաղելով անցյալից։ Մեր ճանապարհը, որքան էլ դժվարին ու անկանապատ լինի, ներսից թե դրսից, անցնելու ենք միասին, միմյանց ապավինելով, հաղթահարելով բոլոր դժվարությունները։ Սա է իմ համար, սա է այն ընդունելի բանաձևը, դեպի ուր բոլորս պետք է նայենք։ Ոչ մի կողքից տրուբչկով տենց օգտվողներ ու եսի մինչեր։ Այն ամենը, ինչ որ պատրաստվում ենք անել, միայն պետք է լինի հանուն հայրենիքի։ Ով որ գործում է հանուն շահի, հանուն կարճաժամկետ ինչ որ մի դիվիդենդի, դա ակնհայտ է։ Ով որ այդպես է գործում, իմացեք, որ դա շատ ակնհայտ է։ Ու դա շատ անհարիր է ժամանակի իրական պահանջներին։ Реальные требования, реальные։ Իրական գնահատականների հիման վրա մեզ պետք են իրական առաջնորդներ, հերիքա չուչելներ սարքեք, հերիքա մարիոնետներով մեյդան ընկնեք ու հերիքա օգտագործեք մարդկանց ու ինքներդ ձեզ դասեք բոլորից վեր այն դեպքում, երբ որ 2018-ին դուք եք տարճիկ տվել այդ հրապարակներում ու քուչեքում։ Այսքանը։ Շատ մերսի, որ լսեցիք ու դիմացաք, ես շատ եմ սիրում, մաղթում եմ Սերժ Սարգսյանի ասած ներդաշնակություն, ողջախոհություն եւ տրամաբանություն։ Ես սաղ պակասը։ Anyway, շատ մերսի ձեզ, որտեղ ես տեսնեմ այս բալանսը կորումա, ես հատուկ կարդալու եմ, ցիտելու եմ այն գործիչներին, ում դուք իբր թե ձեր արևին տենց игнорируйте կոկոլ, okay? Ոչ թե կոկոլին սարքեք, ընտրական չգիտեմ ինչ։ Կարեք, չեք կարա։ Աչիկներ, բայ, բարի գիշեր ձեզ։ Նեղապի։